մոտավորապես կեսերին կլինի 4 օրյա ինչ-որ թիրախավորված հայ-ադրբեջանական լարված սահմաններում, բայց հետո կանցնի։ Այս հավատությամբ Հայաստանում ամենաշատ օգտագործվում է ընտանիք քանդելու երևույթը։ Քո վրա կա բացական նեգատիվ դաշտ, դա ժամացույցն է։ Երբեք երկու հայլիների արանքում, երբ որ ուշադ եզրում սենյակում, չպետք է մոմ վառել։ Մայրական անեսքից ուժեղ անեսք չկա։ Միայն բախումներ ունենք ապրիլ ամսին պատերազմական մի փոքր կլինի, որից հետո մեր համար լուսավոր կետ է բացվում։ Թքած ունենալու նորբ արվեստը հենց դա այն մասին ասված։ Բարի ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք հայտնի էքստրասենս Շաման Արման Այվազյանին։ Բարի ձեզ, պարոն Այվազյան։ Շնորհակալ ենք ձեր հագեցած գրաֆիկից մեր ժամանակ տրամադրելու եւ մեր տաղավարում հյուրընկալվելու համար։ Սիրով։ Պարոն Այվազյան, մինչ հա ընդհանուր հարցերին անդրադառնալը, կուզենայի խոսենք սահմանային իրավիճակի վերաբերյալ, հա ինչ կանխատեսումներ ունենք։ Դուք ձեր վերջին հարցազրույցներից մեկում նշել էիք, որ սահմանային բախումներ են առաջիկայում սպասվում եւ մասնավորապես որ ապրիլ ամսին հայ-ադրբեջանական բախումներ է սպասվում, ինչով կապարտվեն այդ բախումները, երբ են այդ բախումները տեսնում եւ հատկապես Հայաստանի Հանրապետության որ հատվածներն են այսպես թշնամու թիրախի տակ այս պահի դրությամբ, որտեղից սпасել հա լայնամասշտաբ ռազմական գործողություն։ Նախ ասեմ, որ Հայաստանում նոր ամեն ինչ է սկսվելու, բայց կան բազմաթիվ բախումներ բացի նրանից, որ ադրբեջանական սահմաններում կլինի, վերջապես կլսի նաև Լաչինի միջանցքի հարցը, որը որ երկար ժամանակ է մնում է անհայտ ճանապարհով փակված։ Ինչ վերաբերվում է բախումներին, ասեմ, որ երկար ժամանակ դեռ ունենալու ենք իրավիճակներ բազմաթիվ, բայց վերջնականապես այս ամսվա մոտավորապես կեսերին կլինի 4 օրյա ինչ-որ թիրախավորված հայ-ադրբեջանական լարված սահմաններում, բայց հետո կանցնի։ Դուք նշեցիք, որ Լաչինի միջանցքի հարցը եւս ըստ էության հանգուցալուծման փուլում է։ Ինչ հանգուցալուծում եք տեսնում։ Նախ առաջի հերթին նշեմ, որ սա ոչ թե ադրբեջանական ինչ-որ բանի, հա, հայ-ադրբեջանական, հայ-թուրքական, այս հա ուղղակի մի հատ ծրագիր է, որ դրված է, որ վերջնականապես հասնենք այդ ամեն ինչին։ Հիշենք մի բանի մասին, որ Սումգայիթ ենք ունեցել մենք ու ունեցել ենք Սովի ժամանակաշրջան, ու եթե նայենք այդ ճակատամարտերից հետո արդեն անցել է մոտավորապես 30 տարի եւ ավել, եւ նույն էներգետիկ դաշտը կրկնվում է։ Ու այսպես հիմա էլ Հայաստանի համար պատերազմական ժամանակ սկսեց, եղավ Արցախում Սովի ժամանակաշրջան, այսինքն մեր հակառակորդը ուն ամեն 30 տարին մեկ իր ծավ էներգետիկան պաշտպանելով կարողանում է շրջադարձան, բայց քանի որ մենք հաղթել ենք, մենք էլի հաղթելու ենք։ Այսինքն մենք լավատեսորեն պետք է մոտենանք ցանկացած ամեն ինչին։ Իսկ ինչ վերաբերվում է նախկին իմ հարցազրույցներից մեկում, նշեցի, որ Թուրքիայում ստեղծված է իրավիճակներ, այս երկրաշարժներ, ամեն ինչը, դա մեր բոլորի կողմից ստացված բացական էներգետիկան է, որը որ ընկել է իրանց վերա ու աշխատում է շարունակելու աշխատել։ Իդեպ Թուրքիայում եւս լուսաբացները ստեղծյալ բացի ավերիչ երկրաշարժից, հա, տնտեսական իրավիճակից նաեւ նշում են, որ տարբեր միջազգային էքստրասենսներ, պայծառատեսներ նշում են, որ Էրդողանի առողջական վիճակն է լավ չի, եւ ինչ կասեք այս առումով իրականում։ Այսքան հայ ման երեխու գլուխ կերած մի ազգ ո՞նց կարա իր ղեկավարը լավ լինի։ Բա ու՞ր մնաց մեր մայրական անեսքները։ Բնականաբար պետք է ավելի վածներ, պետք է ինքը վավշը վերանալ ընդհանրապես։ Ճիշտ է, ես քաղաքականությունից հեռու եմ, որովհետև ես ինձ երբեք չեմ ցնում, քիթս չեմ խոտում, որովհետև իմ մասնագիտական էքստրասենս լինելը դա քաղաքական չի։ Դա էքստրասենս լինել, դա ծավ էներգետիկ դաշտից մարդուն հանել դեպի տանել որոշակի դրական ճանապարհի, կան անհաջողություններ, բերել անհաջողություններից դուրս։ Հիվանդ երեխեք հետ ենք աշխատում ներկապահին, այլ մի մեկ տարվա ընթացքում արդյունքս բավականին մեծ է եղել ու ֆենոմենալ թվեր ենք տվել, որ հասել ենք արդյունքին։ Մոտավորապես 340 երեխա, որ չէր խոսում, սկսել է խոսալ,
ca unenk 110 երեխա, որ չեր քայլում, սկսել է քայլել, հիմնական, հա, այդ սայլակից արդեն։ Դա ձեր բարեկորցական հիմնադրամն է գործնական արդյունքում։ Երեխաների հետ աշխատում եմ միանշանակ անվճար, առանց ինչ-որ բանի, բայց այդ բոլորի հետ կապված իմ էներգետիկ դաշտի միջոցով ենք աշխատել սկսել, ճիշտ է, կան նաև բազմաթիվ բժիշկների միջամտություն, որոնց շատ շնորհակալ եմ։ Իդեմս Արթուր Սարգսյանի, Արթուր Վլադիմիր Գաբրելյանի, որոնք աշխատում են իմ հետ ու Հայաստան մի քանի անգամ գալով անպայման իմ բոլոր հիվանդներին իրենք ընդունում են։ Դրսից են այդ բժիշկները։ Այո, բոլորը դրսից են։ Դուք նշեցիք, որ այսպես ասած ծև էներգետիկան աշխատում է մասնավորապես մեր թշնամական երկրում։ Ուզում եմ խոսել նաև Հայաստանի, մենք ապրում ենք, ամբողջ տիեզերքը ապրում է նոր ժամանակներ, նոր վիբրացիաներ, և արդյոք այդ ծև էներգետիկան այսօր էլ, ինչպես օրինակ նախորդ ժամանակ դարաշրջանում, ձկան դարաշրջանում, հիմա մենք թևակոխել ենք ջրհոսի ժամանակաշրջան, արդյոք ծև էներգետիկան, թուղթուղիրը, անեցկը նույնքան մեծ ազդեցություն ունեն, որքան նախկինում։ Բնականաբար ավելի շատ։ Ավելի շատ, որովհետև օր-օրի կա նախանց, կա ցավալի ինչ-որ բան, բնականաբար ավելի շատ է, ու քանի գնա ավելի շատ ամենը։ Նայեք, այդ ծև էներգետիկան երբեք, երբ որ ինքը ստեղծվում է, չի մահանում։ Ու ցանկացած գործունեություն, որը որ ծև էներգետիկայի միջոցով կատարվում է, տվյալ պարակայում աշխատում է նաև իր էներգետիկ դաշտը ավելի ընդլայնելով։ Այսինքն, ինչ է իրենց ներկայացնում ծև էներգետիկան, խաչմերուկ ինքը, բախրին, օրու, դախրասին, այսինքն ինքը ստեղծված է մի խաչմերուկում, որտեղից էներգետիկա ես դու օժտվում։ Եվ որ տվյալ մարդուց, X մարդուց վերցնում ես, մաքրման շրջանով անցնում ես, այդ նույն էներգետիկան գնում է մյուս մարդու մոտ ու շարունակում է մնալ նույն կարգավիճակում։ Այսինքն մնալ այն նույն իր վատ էներգետիկ դաշտում, որը որ կա, երբեք ստեղծված էներգետիկան չի մահանում, կարա մաքրվի ժամանակավորապես, բայց որ ամբողջական մաքրվի ու հետադարձ չլինի այդ տվյալ դեպքում, անողի վրա նման բան չկա։ Այսինքն անպայման բումերանգի էֆեկտը, որը կյանքը բումերանգի օրենք է, այո, ինչ ենք ասում, ցանկացած մեր սխալի համար, որը որ ստեղծվել է, երեխաներն են դուժում, երբ որ հասավ այդ էներգետիկան տիեզերք, նույն ձևի հետադարձա լինում, ու տվյալ պարագայում արդեն 5-ը պորտենկում է կարա այդ էներգետիկան ազդեցություն ունենալ։ Ինչքան ազդեցություն ունի թուղթուղիր, այսինքն նկատի ունեմ ժամանակային առումով։ Ինչեր մահ կարա։ Եվ արդյոք ճիշտ են այն պնդումները, որ ով որ թուղթուղիր է արել, նա էլ իզորու է այդ թուղթուղիրը, այսպես ասած, քանդել։ Ես հակված չեմ այդ մտքի հետ, որովհետև ցանկացած մարդ, երբ որ թուղթուղիր անում է, չի անում ինքնուրույն, որովհետև մենք մեր շրջակայքում ավելի շատ օգտագործում ենք 40 տիպի թուղթուղրի ու հետևանքային, հա, այդ ամեն ինչը։ Թուղթուղիր ասֆալտը դա մի ձևով չի արվում, սուրական թղթի վրա գրեցիր, հայելով նայեցիր, կարդացիր, ոչ, օգտագործման եղանակներ են, չի կարելի վառել, չի կարելի ջուրը գցել և նմանատիպ այլ բաներ, բայց որ ասես մի հատ, հա, ֆենոմենալ ինչ-որ մի հատ բան է, ինքը բազմաթիվ բաների համար նախատեսված երևույթ է՝ հիվանդության, մահվան, չբերության, ագահությունից ելնելով ժառանգություն չունենալու, ֆինանսական և նմանատիպ այլ մեծ ումերանգի նման կես-կես լինելով։ Այսօրվա Հայաստանում ամենաշատ օգտագործվում է ընտանիք քանդելու երևույթը։ Դրանք ավելի շատ մեզ եկած են քրդական ժամանակար, քրդերի ձեռի արածից, որովհետև ես չեմ ասում բոլոր քրդերը վատն են, նման իմ ամեն անգամ ինչ շեշտում եմ, որ դու ասում ես եզդիների մասին, քրդերի մասին, որ ես ամեն անգամ ասում եմ, որ իրանց իսակարգերում կան այնպեսի ուժեղ մոգեր, սև մոգեր, որոնք կարողանում են այնպես անել, որ էներգետիկան ստեղծվում է ու մնալ ու կրկնվել, բայց դրա հետևանքով առաջացած խնդիրները ավելի շատ են։ Մենք ինքներս Հայաստանում սև թուղթուղիր անողներ քիչ ունենք։ Ընդհանրապես ունենք։ Այո, ունենք, ունենք, բայց այն շատ չի, ինչպես այլ երկրներում, բայց ճիշտ էքստրասենսները չունենք։ Այսօր հատուցան պամեն մեկ իր տեղից հելոնը ասում է, որ սյո ես էքստրասենս եմ, երբ որ իրան երկու հատ հարց ես տալիս, այդ ինքը լռում է,
Այսինքն մենք ապրում ենք մի շարլատանական ժամանակաշրջան, որ ամեն մեկը փող աշխատելու համար ցանկացած բանի դիմում է, բայց այդ արդյունքը մի օրով չի, երկու օրով չի, այսինքն պատահական նայողն ուրիշը, կարծեցողն ուրիշը, էքստրասենսը ինքը ընդհանուր մի մարդ է, որը որ կարողանում է ճիշտ ձևով դասավորել էներգետիկ դաշտի կլանումը և կարողանա մարդուն ժամանակահատվածում, իսկ մաքրման շրջանը ցանկացած դեպքում տևում 43-ից 53 օր, որից հետո նոր զգալի տարբերությունը դու կարող ես զգալ։ Ինչպես հասկանալ, որ քեզ, այսպես ասած, սև մոգության մեջ են փորձում ներքաշել, այսինքն թուղթուգրի ազդեցությունը, ինչպես հասկանալ։ Ամենաառաջին հերթին զգուշացեք նվերներից, այսինքն դրամական իրերից, հա, այսինքն մետաղադրամներից, այնտեղ կլինի հակառակ ինչ-որ ժամացույցից, ամենակարևոր բանը, որ դու կարող ես հասկանալ, որ քո վրա կա բացական նեգատիվ դաշտը, ժամացույցն է։ Ժամացույցը միակ երևույթն է, որի միջոցով մարդը կարողանում է ճիշտ ձևով ընկալել։ Դրա համար ես բոլորին ասում եմ, եթե ունեք կանգնած ժամացույց տանը, աշխատացրեք այդ ժամացույցը։ Մեկ թողեք, որ ինքը կանգնած մնա, որպեսզի ձեր էներգետիկան ճիշտ աշխատի։ Երբեք ժամացույցը մեկ լարեք հակառակ, ձեր ժամանակը հետ տալով և նորից կրկնելով, դուք ինքներդ արդեն պորտալ եք սարքում։ Ուշադիր եղեք հայելիներին, որոնք դրված են իրար դեմ, եթե մեկը մեկին նայում են, միշտ կա էներգետիկ դաշտի կրկնվող երևույթ։ Երբեք երկու հայելիների արանքում, երբ որ ուշադիր եք լինում, սենյակում չպետք է մոմ վառել։ Դա ստեղծում է արհեստական պորտալ, որի ժամանակահատվածում այդ ամեն ինչը զարգանում է ու փոփոխման մեծ ազդեցություն է ունենում։ Երբեք չի կարելի, երբեք ուշադրությունը մեկ փոփոխեք, այսինքն ցանկացած բան այս պայծությամբ ազդեցություն կարող է ունենալ։ Աշխատեք մեծ մահացած մարդու նկարները տան մեջ երկար չպահել, սարքեք փոքր, այդ մնացածը տարեք ինչ-որ մի տեղ, ես չեմ ասում մեկ հարգեք, նկարով չեն հարգում մարդուն, սրտով են հարգում։ Իսկ ֆիզիկապես ինչ-որ կան ազդակներ, որոնք… թուլություն, գլխացավ, հոգնածություն, այսինքն այն ամեն ինչ, ինչ-որ մարդուն ստեղծում է դեպի բացասական գնալ, մարդկանց հետ չի ուզում շփվել, անդադ վիճաբանություն է մտնում, գործերը անհաջողություն է, սկսում է կիսատնալ, չի ուզում հել, հա, այդ քքուն, ամեն ինչը գլխին ընկած իրավիճակ է, որի պատճառով բազմաթիվ բաներ մեկ-մեկի համար է, բայց դա չի կարելի ասել, որ եթե մարդու քունը անդադ տանում է, ուրեմն ինքը այս թուխտուկրի ազդեցության տակ է։ Ոչ, դրա ազդեցությունը կարող է բազմաթիվ ու հազարավոր։ Պարզապես դա թուխտուկրի ազդեցությամբ ինչ-որ ահազան կարող է լինել, բայց ոչ ըստ էության հենց թուխտուկրի մասին կարող է խոսել։ Այո։ Շատ լավ, Արման ջան, մենք խոսեցինք թուխտուկրի մասին, ովքեր կարող են թուխտուկիր անել։ Օրինակ ասում են, որ մարդը պետք է ծնե ծնվի, որ դառնա բժիշկ կամ չգիտեմ էքստրասենս, իսկ… Ես ձեր այդ հարցին եմ պատասխանում, վատություն անողները բոլորն է կարան անեն, բայց լավություն անողը չի կարան անի դա։ Ես ինքս այդ թուխտուկիր մաքրող եմ, ես ինքս կարամ անեմ, բայց ես գիտակցում եմ, որ եթե ես դա արեցի, ես դա պետք է հետադարձ լինի ինձ ու դրանից դուրս իմ ընտանիքը, իմ երեխան, ու դրա պատճառով ես երբեք չեմ անի դա։ Դուք էլ կարող եք անել, բայց սխալ անելու հետևանքով կդուժեք մենակ ձուք։ Դրա ազդեցությունը ես չեմ ունենա այդքան, թույլ իմ վրա կզգացվի, բայց հիմնական ազդեցությունը կփոխանցի նաև ձեզ։ Հնարավոր է թուխտուգրի միջոցով փոխել ճակատագրի ընթացքը։ Իհարկե կարող է։ Ավելին ասեմ, թուխտուգրի միջոցով ոչ թե հնարավոր է, բազմաթիվ մարդիկ ընտանիքներ քայքայում են հենց դրա համար։ Նշեցիք, որ հիմա ավրավել շատ տարածված է, այսպես ասած, ընտանիք քանդելու թուխտուգրի, այսպես ասած, մեթոդը, այսինքն հիմնականում դրան դիմում են թուխտուգիր, հա, այդ սև մագիային դիմում են սիրեկանները, սիրուհիները, թե մայրերը, ովքեր հիմնականում ձեր պրակտիկայից ինչ ավելի շատ են մարդիկ, ովքեր ունեն մի քիչ ֆինանսապես կարգավորված իրավիճակ ու հոգնել են սիրուհու կարգավիճակ լինելուց։ Հիմնականում դրանք մոտ այս շրջանում արդեն տարածված է։ Ի պրակտիկա տենց է ցույց տվել։ Ունենալով 24 տարվա փորձ, ունենալով նախ մենք չենք հանդիպել մոտավորապես 1 տարուց ավել։
Այդ ժամանակաշրջանում 2022 թվականներ, երբ որ աշխարհի միջազգային մրցումներում Grand Prix մրցանակակիր դառա, ու պետք է հարցազրույց ունենանք, բայց չստացվեց. Մի կին եկավ իմ մոտ ու այսպես մի հատ հետաքրքիր հարց տվեց, որի պատասխանը ինձ յոք հա ֆենոմենալ բան ստացեց. Ասում է, եթե դու նայես ջրին, կարաս ասես թող դու գիրկա թե չէ։ Դուք նայելով սովորական ջրին կարա կասեք կա թե չէ։ Ոչ։ Այո, կարող ես։ Ինչպես։ Երբ որ այդ ջուրը դու խմում ես, քեզ ասում է սովորական ինքը ջուր է։ Բայց ջրի ազդեցությունից հետո ընդհանրապես մի 10 օր հետո սկսում ես թուլանալ։ Այսինքն մենք հասարակ ձեր հարցի պատասխանը ինքն է տեսեցիք, որ դաժե այդ սովորական ջրով կարող են անել, որովհետև ջուրը միակ նյութն է, որը կյանքի սկիզբն է։ Ես ինչի եմ ասում, երբ որ այդ օտոկիրը ես ձեր մաքրում եմ, գնում եք հանկարծ չվառեք, ջուրը չգցեք։ Կրակն է, ջուրն է նոր կյանքի սկիզբը, մեկը այրվում է ոսավառվելով այդ ամենը դուրս է տալիս, ջուրը նոր կյանքի սյունն է, որը որ գալիս է։ Մենք խոսել էինք նաև նույն տաղավարում անեծքի ուժի մասին եւ դուք նշել էիք մոտավորապես այս նախադասությունն էիք ասել, որ անեծքը շատ ավելի մեծ ազդեցություն ունի, քան թե ինքը թուղթու գիրը, հա։ Իսկ անեծքի մասին, հա, օրինակ անեծքը ասացիք, որ պորտերով, հա, 7 պորտով գնում է, հնարավոր է անեծքը կանխել, անեծքի այդ ուժը կանխել եւ բոլորն է կարող ես կանխել։ Ինչի է անեծքը ավելի դժվար, որովհետև դա ենթագիտակցաբար ստացված մի նյութ է, որը մարդ ինքնուրույն ստեղծում է իր մեջից ու դուրս է բերում։ Եթե մյուսը թողտուգիրը կարաս են ծալես, ճեղմորթես, չգիտեմ ինչ էր անես վրա, եսիմ ինչեր գրես, դրա բարակայում դու չես կարա անեծքը սենց թողտուգի վրա գրես, դու ստեղծում ես այդ էներգետիկան արդեն պատրաստի վիճակ։ Ինչին ստացնես ճղում բանում, հետո բանը, հա, այդ սև մոգական աղոթքներն անում։ Նույն այդ անեսքի այդ ամեն ինչը տալիս են իրան, այսինքն իսկ անեսքը մարդը, երբ որ նայում է ինչ-որ մեկին ու ասում է անից վեզ ու եւ այլն, այդ ժամանակատվածում արդեն ստեղծված այդ էներգետիկան իր մեջից դուրս է գալիս։ Ում անեսքն է ավելի զորեղ լինում սովորաբար։ Մայրական անեսքից ուժեղ անեսք չկա։ Որտեղ մայրական անեսքը դա մի էներգետիկա է, որը ունես նաև դու։ Տեսեք, մենք խոսեցինք, որ պարոն Այվազյան, որ թուղթուգիրը հնարավոր է թուղթուգրից ծեղ հազատվել, իսկ մայրական անեծքից, որ նշեցիք ամենահզորն է, մայրը, նույն մայրը կարող է այդ անեծքը, այսպես ասած, հետ վերցնել, եւ թե ոչ, նման դեպքում միայն աղոթելով կարող եմ, բայց հիմա կասեն բոլորն է անիծում են իրենց երեխաներին եւ այլն, այն կա էներգետիկա, որը մարդկանց մոտ ավելի ուժեղ է ու դա ստաբիլացված արդեն բան է, հա, ստացում նորմալիզիվ։ Այն մայրը, որը որ շատ անթադ բողոքում է, որ չի ստացում, չի լինում, չեմ կարողանում եւ այլն, նման մարդու մոտ արդեն ստացվել է այդ բացական երևույթը։ Ու նրա անեսքը 95% կարա տարիներ հետո լինի։ Երբեք մեկ անիծեք ձեր եղել հասկանալով բացատրեք, ավելի լավ է, քան թե ամեն օր անիծեք, որովհետեւ դա արդեն փոփոխության միջոցով արդեն փոխանցում է ժառանգական, որովհետև այդ նույն էներգետիկա ապորշված է նաև ձեր երեխան։ Պարոն Այվազյան, խոսենք այն Հայաստանի Հանրապետության վրա, ինչ վիբրացիաներ են այսօր Հայաստանի Հանրապետությունում։ Քաղաքական հարց, որը որ բերեք համտեսենք, որովհետև էլ եմ ասում, ես քաղաքական կետ չեմ, ես ընդամենը էքստրասենս։ Նկատի ունեմ էներգետիկ առումով, արդյոք հնարավոր է, որ Հայաստանում պաշտպանված է այս տարի լինելու է դրական ամիս, լինելու է գյուղատնտեսական ամիս, լինելու է մարզական մեծ հաղթանակների ամիս, մեր անունը համենտեղ ընկած չի լինելը։ Նկատի ունեք ապրիլը, թե ընդհանուր։ Ընդհանուրը տարի պետք է լինի, ասել եմ, մայիսից լինելու է կարգավիճակ։ Միայն բախումներ ունենք ապրիլ ամսին, պատերազմը կամ մի փոքր կլինի, որից հետո մեր համար լուսավոր կետ է բացվում։ Պարոն Այվազյան, անդրադառնանք նաև եզրույթի սկզբում նշեցի հայտնի շաման, էքստրասենս, ուզում եմ նաև մեր հետևորդների, ձեր հետևորդների մասին խոսենք, թե ինչու եմ հենց առանձնացրել ձեզ, հա, որովհետև մենք այսօր, դուք եւս ձեր խոսքում նշեցիք, որ այսօր ապրում ենք խառնակ ժամանակաշրջանում, որ յուրաքանչյուրը, ով այսպես ասած,
հարապ է մնում, կարող է ինքն իրեն որոշի, որ ինքը բախտնայող է, բախտագուշակ է, պայծառատես է, էքստրասենս է եւ նման բաներ, հա։ Կուզենամ հաղորդման վերջում մի փոքր խոսենք ձեր մասին, ձեր գործունեության մասին եւ ինչպես ձեզ դիմեն։ Նախ սկսեմ նրանից, որ արդեն 24 տարվա փորձ ունեմ, ասենց ասեմ։ Երկրորդ հերթին ես երբեք գլուխս չեմ գովում, որ ես էքստրասենս եմ։ Ինձ կարող են գտնել թե Facebook-ում, թե Instagram-ում, Այվազան Արման 78, Այվազան Արման Բախտագուշակ, 094-12-3088 հեռախոսահամարով նախապես գրանցվելով։ Այսինքն ես հասանելի եմ։ Ես ուրիշների նման մի օր չեմ նայում, համարս փոխում, հետո դառնում անհասանելի մարդ։ Իմ գրասենյակը ունեմ ես, որտեղ մարդիկ կարողանում են մոտենան, Տիգրամես 67-ը հասեյում։ Փող բոլորն են, ով գալիս են, գրանցվում են, աշխատում են, միշտ բաց այն դուրը, ամեն օր 2-7 օր ժամը 1:30-ից մինչև 10:00-ն։ Աշխատում եմ օնլայն տարբերակով ժամը 20:00-ից մինչև 3:00-ը։ Այսինքն հասանելի մարդը երբեք չի կարա վախենա, որ իրան կտեսնեն։ Այսօր փախախապեցի բայեկուց։ Այսօր այդ տարածք մնացի, կերա, կերա, բա էկուս փողոց եմ դուս գալու, չէ։ Մենակ ձեր մոտ չեմ գալի, որ ասեմ, հա, ասեն, հարցազրույց վերցրեցին, դարավ եսիմինչ։ Այսօր պատմությամբ ամբողջ աշխարհում ինձ ճանաչում են։ Այ խո ուզում եմ խոսենք ձեր ճանաչելիության մասին։ Ավելի շատ ճանաչելիությունս դարավ, որ ես ավելի շատ արա 2022 թվականի նոմինացիային, որտեղ Հայաստանի Հանրապետ, հա, այդ մեր Անդրկովկասյան շրջանից մենակ ես էի մասնակցում, 8500 ուրիշ մասնակից կար, ավելի քան 43 փուլ սխալել էքստրասենսների ամբողջ աշխարհից, ու սխալել եմ ընդամենը 1 անգամ այդ բոլոր փորձություններով, այդ որ ես սխալվել շփոթունք էր եղել, ու վերցնելով մեր այդ հաղթանակը Անդրկովկասյան շրջանակներում հունվարի 21-ին Հայաստան վերեցին այդ նոմինացիան, եւ վերելով Հայաստան մեծ շուքով նշեցինք նաեւ իմ հաղթանակը։ Այսինքն Անդրկովկասյան շրջանում ավելի քան 101 տարի ոչ մեկ ոչ նմանատիպ բան չեր ունեցել։ Գեյս կամնակարևորը իմ, գիտեք ինչն է, որ ես միշտ ասում եմ, ես կարող եմ դա անել, ես հավատում եմ, որ կարող եմ անել։ Եթե ես մեկի հետ աշխատում եմ, թող ոչ մեկ չասի ինքին չի օգնել։ Չկա այնպես մարդ, ում հետ որ ես աշխատած լինեմ, ես դա չկարնամ ասել։ Ձեր հետևորդների քանակը արդեն դրա մասին խոսում են։ Հա, ավելի քան 2.5 միլիոն։ Պարոն Այվազյան, եւ ամփոփելով մեր զրույցը, կուզենամ, հա, դուք որպես էքստրասենս շաման մեր հետևորդներին, ձեր հետևորդներին, ձեր երկրպագուներին ինչու ոչ, որովհետեւ երբ մենք ձեր հաղորդումները դնում ենք մեր YouTube-յան ալիքում, շատ մեծ աժոտաժ է ձեր երկրպագուների, այսպես մեկնաբանությունեին չենք հասցնում պատասխանել։ Պարոն Այվազյան, մեկնաբանություններն ասելով ինձ դուր է գալիս նաեւ սև մեկնաբանությունները, որովհետև մարդու մասին ամթատ լավ ասելով դու այդ մարդուն չես կարա առաջ տանես, պետք է նաև սև ասես, որ մարդիկ հասկանան, որ դու ինչ-որ միտեղ թերացել ես, բայց ասել, որ ես ցանկացած մեկնաբանություն, որ ուղված է ինչ, միշտ կարդում եմ, մարդիկ կան, որոնք կարդում են, ու մի բան ասեմ, ամնանուր բանը, որ ես կարող եմ ասեմ, ինչ էլ ասեք, մեկը ինձ չի հետաքրքրում, ես իմ գործին դեռ շարունակելու եմ, թքած ունենալու նոր պարվեստը հենց դա իմ մասին ասված։ Ես միշտ դրական եմ, միշտ պոզիտիվ եմ, միշտ ուզում եմ ուրախացնել մարդկանց, միշտ իմ շփտի երեսին շփիտ կա, այսինքն ինչքան դրականը տամ, այնքան դրականը կստանամ։ Այս որ ինչքան կարող եք սես փիարոս զբաղվեք, դեղին փիարոս զբաղվեք, ինձ համար լավի մեկ է։ Պարոն Այվազյան, եւ ամփոփելով մեր զրույցը, կուզենամ մեր հետևորդներին, ինչպես նշեցի, ձեր երկրպագուներին, հետևորդներին, ձեր խոսքը ինչպես կարողանալ ձերբազատվել, այսպես ասած, սև էներգետիկայից։ Սև էներգետիկայից հիմնականում ամենաշատը կարող եք ձերբազատվել ճիշտ օգտագործելով ձեր ինքնատիրապետումը։ Այսինքն մի անգամ խուճապի չմատնվելով եւ չարձագանքելով ինչ որ բանի համար, պետք է նաեւ կարողանաք ճիշտ ձևով մեկնաբանել ձեր խոսքը, հավատակ Աստծուն ամենակարևորը, ու դիպել ճիշտ մասնագետին։ Կարևորը չվառել ու չքցել ջուրը, չլսել հին
պատական մեթոդներին ու այդ գիրը բացելով բացի տես ինչա գրած մեջը հետաքրքրությունա չի առաջացնում, բայց չեք պատկերացնում, որ այդ բացելով դա չեք բանանում վերացնում, դուք կարդում եք դա ինչա եւ այլն ակտիվացնում եք, բայց երբեմն բացելուց հետո էլ հակառակն էլ գնում, դա էլ ասեմ, միջասեն համ ասում համ հակասում, դեպքեր շատ եմ ունեցել։ Շատ շնորհակալ եմ պարոն Այվազյան, հետաքրքիր, դիտարժան եւ իսկապես ուսուցանելի, կարծում եմ նաեւ մեր հետեւորդների համար շատ հետաքրքիր զրույցի համար։ Շնորհակալ եմ եւ հաջողություն եմ մաղթում ձեզ։ Շնորհակալ եմ նաեւ ձեզնից, հուսով եմ մեր հանդիպումները դեռ կշարունակվեն, քանի որ արդեն Հայաստանում հարաբերություն եմ գտնվում, ու ուղղակի մի բան ձեզ էլ ասեմ, որ կյանքում ամեն ինչ ձեր մոտ է լավ լինելու, իսկ ձեր ժպիտը գնահատվում ու սիրվում։ Շնորհակալ եմ։